մենք գիծ Q13։ Ամենատարածված զգացմունքը կյանքում սերը, ամենադժվար բանը սիրած մարդուն կարոտելը, չտենալը, չզգալը, իրա հետ էլ չխոսալը, իսկ ով էլ սաղ կյանքում դիմանում ա իրան։ Սիրել պարտադիր չի մենակ տղուն աղջկան, սիրել կարելի է կյանքում սաղին ու ամեն բան, ու ձև կարոտում ես գոյ են մարդու, ով գոնե մի անգամ սիրտը տամատ է ու գնացել հեռու։ Դու կարոտ հիմա պատմի բառերով հեքիաթ հյուսի, բայց չլինի վերջը դաժան, հանդիպենք մենք անպայման, լինեմ ես կարոտով մի կետ ու լցվեմ խառնվեմ հուշերիս հետ, բոլորի սրտերին հասնեմ ու կարոտը մեղմացնեմ, դու կարոտ հիմա պատմի բառերով քո հեքիաթ հյուսի, բայց չլինի վերջը դաժան, հանդիպենք մենք անպայման, լինեմ ես կարոտով մի կետ ու լցվեմ խառնվեմ հուշերիս հետ, բոլորի սրտերին հասնեմ ու կարոտը մեղմացնեմ։ Ոնց ա կարոտումները տղում բանակ է թալուց, սիրտը հալվում, հաշվում ա հետ կգա երկու տարուց, եթե ջոկի ինչի հետ եմ նկատած կլինեք հաստատ, որ շատերի տանը մի անկյուն դառնում ա սրբավայր, հորը կամ աղբորը որ թռնում են խոպան, աշխատեն, փող տուն ղրկեն, ըլնում ա հետ են գալի, ըլնում ա որ չէ, ուրիշ ընտանիք են կազմում, մնում են ընդե, ընկերոջը որ թռնում ա ուրիշ երկիր սովորելու ու մնում ա անդե ապրելու, ես գիտեմ էդ ոնց ա, կարոտում եմ փեսան, հեռախոսը էդ կարոտը ուժեղացնում ա ավելի շատ, կարոտում են սիրահարվածները 20 րոպեն մեկ, նորություն չի, համոզված եմ սաղդ էլ զգացել եք, էդ կարոտը թեթևացնում խոսալու շնորհիվ, ամսվա վերջում հեռախոսի մեծ հաշիվ։ Դու կարոտ հիմա պատմի բառերով հեքիաթ հյուսի, բայց չլինի վերջը դաժան, հանդիպենք մենք անպայման, լինեմ ես կարոտով մի կետ ու լցվեմ խառնվեմ հուշերիս հետ, բոլորի սրտերին հասնեմ ու կարոտը մեղմացնեմ, դու կարոտ հիմա պատմի բառերով քո հեքիաթ հյուսի, բայց չլինի վերջը դաժան, հանդիպենք մենք անպայման, լինեմ ես կարոտով մի կետ ու լցվեմ խառնվեմ հուշերիս հետ, բոլորի սրտերին հասնեմ ու կարոտը մեղմացնեմ։ Ես ուզում եմ խոսամ անհույս կարոտի մասին, ում համար ծանոթ ա, չի ցանկանա էդ ոչ մեկին, կորցրած մարդուն կարոտելուց դժվար բան չկա, որտեվ իրան տենալու вообще ուրիշ չկա, չկա, բայց ցանկությունը այնքան մեծ ա, որ օրը մեջ գցած ես գերեզմանաքարի դեմը, ու տենալու ցանկությունը այնքան մեծ ա, որ արթուն վախտելի ա կերպարն աչքի դեմը, ես գիտեմ, թե ինչ ա կարոտի թաց աչքերը, ես գիտեմ ոնց ա լմ չքնելը գիշերները, ես գիտեմ ինչքան դժվար ա 2 տարի կարոտելը, առավոտը կարոտով զարթնելը, գիշերը քնելը կամ չքնելը, ես գիտեմ էդ ոնց ա լինում, ուժեղ զգացմունք ա, ոչ մեկին չի խնայում, էդ 5 տար համանքիս ա գալի կարոտ, ականջի համար հաճելի, սրտին տհաճ ու ցավոտ։ Կարոտ, սրտին տհաճ ցավոտ, կարոտ, ուզում ես ինքը լինի քո մոտ, բա որ էլ չհանդիպեք вообще, մարդ կա դիմանում ա, մարդիկ կա չէ, կարոտ, քեզ խեղդում ա ներսից, կարոտ, հիշողություններ նորից ու նորից, նոր ես զգում ինչքան չէր գնահատում, տենաս մարդ կա, որ ինչ-որ մեկին չի կարոտ, կարոտ, սրտին տհաճ ցավոտ, կարոտ, ուզում ես ինքը լինի քո մոտ, բա որ էլ չհանդիպեք вообще, մարդ կա դիմանում ա, մարդիկ կա չէ, կարոտ, քեզ խեղդում ա ներսից, կարոտ, հիշողություններ նորից ու նորից, նոր ես զգում ինչքան չէր գնահատում, տենաս մարդ կա, որ ինչ-որ մեկին չի կարոտում։